Մշակութային եւ ժամանցային կարևոր իրադարձություններ, որոնք տեղի են ունենալու հանրապետությունում առաջիկա ամիսներին։ Պարի միջազգային օրվան նվիրված ապրիլի 29-ին մայրաքաղաքի կենտրոնում կանցկացվի Արի պարի միջոցառումը։ Ապրիլի 30-ին Գաֆէսճեան քանդակների պուրակում կնշվի ջազի միջազգային օրը, իսկ մայիսի 1-ին աշխատավորների օրն է, որը Ամիրյան փողոցում կուղեկցվի մեծ շքերթով եւ համերգային ծրագրով։ Մայիսի 16-ին երիտասարդների օրն է։ Այսպիսով Հանրապետության հրապարակում սպասվում է մեծ ռեյվ։ Մայիսի 20-ին Հնաբերդում կլինի Տոլմայի փառատոն, իսկ մայիսի 29-ին Արև Արենայում Երևանի երաժշտական եւ արվեստի դպրոցների 17-րդ մրցույթ փառատոնն է։ Դե իսկ հունիսի 1-ին երեխաների պաշտպանության միջազգային օրն է։ Հունիսի 2-ից 6-ը Թումանյանի անվան զբոսայգում Երևանի բալետի միջազգային 4-րդ փառատոնն է, իսկ գինու սիրահարները կհանդիպեն Սարյան փողոցում հունիսի 5-ին, 6-ին եւ 7-ին։ Ամենաթաց եւ ջրառատ տոնն էլ Վարդավառը այս տարի կնշվի հուլիսի 12-ին ամբողջ հանրապետությունով։ Հուլիսի 12-ից 19-ը Ոսկե ծիրան միջազգային կինոփառատոնն է։ Դե ինչ, ապրիլից հուլիս մեզ սպասվում է անդադար դրայվ ու էներգիա, բաց չթողնեք, թեժ է լինելու։